Օգոստոսի 28-ին Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանի նախաձեռնությամբ պաշտոնապես բացվեց Արցախյան վերջին պատերազմներում նահատակված Գանձակ համայնքի հերոս հայորդիների անունները կրող անմահության պուրակը, որտեղ տեղադրված է համայնքի հերոսների հիշատակը հավերժացնող հուշատախտակը ի նշան երախտագիտության ու խոնարհումի։ Մեր հերոս հայորդիների հարգաժան ծնողներ, հարազատներ, հարգելի հյուրեր։ Արնիթը, որ համախմբել է բոլորիս այստեղ, թերևս կարելի է համարել պատմական։ Կխնդրեմ այս պահին մեկ րոպե լռությամբ հարգեինք Արցախյան վերջին երկու պատերազմներում նահատակված մեր բոլոր հայորդիների վարդ հիշատակը։ Թվականի 44-օրյա պատերազմի բաց վերքերը ամեն օր զգացներ են տալիս պատերազմի հասկացավն ու անողոք վիշտը, որ կախված է օդի մեջ, կուտակված բոլորի սոքիներում։ Պատերազմը խլել է մեր լավագույն տղաներին, որոնք այլևս հավերժինն են։ Տարբեր էին հայրենիքի պաշտպան մեր հերոս տղաների ճակատագրերը, զինվորական կոչումները, տարբեր էին երազանքներն ու նպատակները։ Մեկն ուսանող էր խոստումնալից ապագայով։ Մյուսն իր բասկի ուժով ու մարտական հաղթանակներով պետք է հպարտության պահեր պարգևել բոլորիս։ Մեկը դեռ նոր պետք է դառնար ուսանող, մյուսը ընտանիքի սիրակորով հայր էր։ Տարբեր էին նրանք, որոնց միավորել էր հայրենի հողի ու տան պատիվը, անվտանգությունն ու խաղաղությունը պահելու մեծագույն պարտքը։ Այդ պարտքի խորը գիտակցմամբ նրանք չլքեցին իրենց վստահված դիրքերը, չերկնչեցին ու չթաքնվեցին, կռվեցին մինչև վերջին շունչը, հավերժ պահելով հայրենիքի զինվոր անունը։ Գնացին մահին առաջ Նրանց մեջ պատանին է հերոսներ կայս օրավոր Որ թշնամու մեջ կկոտրին իրենց տված հարվածով Որ թշնամու մեջ կկոտրին իրենց տված հարվածով Տարբեր էր անմահության ճանապարհը բռնած մեր տղաների կյանքի ուղին։
Սակայն պատերազմից ամիսներ անց նրանց միավորեց այս քարե հուշատախտակը։ 2020 թվական սեպտեմբերի 27 լայնամասշտաբ պատերազմ Արցախի պաշտպանության սահմանի ամբողջ երկայնքով նույն օրը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում հայտարարվեց ռազմական դրություն եւ զորահավաք։ Առանց րոպե կորցնելու, առանց երկմտելու, ոչնչի առաջ կանգ չառնելով միավորվեց նաեւ մեր Գանձակ համայնքը։ Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանի գլխավորությամբ կազմվեց կամավորական ջոկատ եւ անմիջապես մեկնեց առաջնակից։ Միևնույն ժամանակ յուղացիների նախաձեռնությամբ կազմակերպեց օգնություն ռազմաճակատ ուղարկելու համար։ Սնունդ, ծխախոտ, հագուստ եւ այլն։ Մեր հույսերի, երասների, ամենալավ մասը նրանց, մեր միամիտ սխալների և հավատի դասը նրանց, մեր հույսերի, երասների, ամենալավ մասը նրանց, մեր միամիտ սխալների և հավատի դասը նրանց, սիրտս ինչպես ուրախանալ, և երկիրս չարիք ունի, սիրտս ինչպես թանկիս աղթի, և Հայաստանի օգնության կարիք ունի։ Գանձակ համայնքի քարոյա պատերազմում նահատակված հերոսներ Արմեն Հրայի Մարտիրոսյանի և Գուրգեն Ավետիքի Այվազյանի ավելացան ևս 9 նահատակված հերոսներ՝ Նարեկ Վաղաշի Սարգսյան, Աղասի Տիգրանի Սահակյան, Մելուժան Ռուբիկի Սահակյան, Տարոն Ահրոնի Սարգսյան, Միշա Արսոնու Հակոբյան։ Մեր նահատակ եղբայրների սիրելի ծնողներ, այո, պատերազմ ապրեցինք բոլորս, բայց դուք տվեցիք ձեր ամենաթանկն ու ամենանվիրականը։ Անուն առանուն հիշում ենք մեր հերոսներին, նրանց հայրենանվեր գործն ու հավերժ խոնարհվում ենք ձեր առջև։ Երբ քո տնից մեկ հոգնես, հիշիր նրանց, որ տուն չեկա։ Երբ չոր հացի համից զզվես, հիշիր նրանց, որ չկերան։ Թե քո խաչը արհամարես, հիշիր վանքի պատերը հին, որ այն աթեն օտա ձեռքում կարոտ մնաց հայի հոտին։ Թե քո մորը մի օր դավես, հիշիր այն նուրբ որդիներին,
որ մահացան ու այդպես էլ կարոտ եղան մոր համբույրին։ Թող մեզ չտրվեն հետմահու փառքեր, անշուք հողի մեջ փառքը միտք չունի, բախտ որ ունենալ շատ երեխաներ, երկիրս այսօր բազմություն չունի։ Իրեն սևազգես մայրամուտներում մայրեր կտնքան սիրո պակասից։ Մենք արտարության սպասողներ եղանք, դեռ այն եղերնի ցավոտ օրերից։ Տարիներ կանցնեն ու վստահ եղեք, հայի հաղթանակած սերունդները խոնարհումով կկանգնեն սուրբ ուշադախտի առջև ու կհիշեն Եղիշեի խոսքերը։ Մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն։ Ձեր գործն անմահ է, եղբայրներ, ձեր անունը մեծ սրտերում անմոռաց։ Խոստանում ենք քայլել առաջ, անուններդ մեծ սրտերում, ձեր սուրբ հայամ մասում դարձած հայրենի հողում։ Պատերազմ չենք ուզում, ինչպես խաղաղություն սիրող ցանկացած ժողովուրդ, բայց եթե չենք ուզում պատերազմ, դա չի նշանակում պատրաստ չլինել պատերազմի։ Հազարամյակների ճամփորդ է հայոց բանակը, որն իր անցած երկար ճանապարհին դիմագրավել է թշնամուն ու հայոց շունչն ու խոսքն է հասցրել տարերին ու գնում է դեպի գալիք տարերը։ Մենք վստահ ենք, որ կարող ենք վերադարձնել մեր հավատը սեփական ուժերի նկատմամբ և վերածնել մեր երկիրը։ Ես տվարդին որն եմ հայոց բանակի, ողի հրամանը կատարեցինի, ես երկում եմ հայրենիքից իմ կյանքի գնով, որ իմ սարկից կրանի գավեշ կրով, ես տալիս եմ տունել վաղճան դուրըտ բան, աղաստ հասնել է դեղ կատարել է ասված, գալիս եմ ամուց է ծերկել պացի որի պես, ձեզ վանում պապան ենք հայոց բանակնու ես գալիս եմ տունել վաղճան դուրըտ բան, աղաստ հասնել է դեղ կատարել է ասված, գալիս եմ ամուց ծերկել պացի որի պես, ձեզ վանում պապան ենք հայոց բանակնու Ողն անդարձ գորուս չէ, աշխարհի մեզ գորուստը մարդու գորուստն է, մարդու գորուստն է անդարձ, Մուշեղ Գալչոյան։ Ամփոփելով ուզում ենք շնորհակալություն հայտնել Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանի գլխավորությամբ բոլոր նրանց, ովքեր մինչև օրս իրենց ներդրումներն են կատարել Գանձակ համայնքի շենացմանը։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր աջակցել և սատար են կանգնել Գանձակ համայնքին։ Ծանր ժամանակներում աջակցել են Արցախյան պատերազմներում զոհված անմահ հերոսների անունը կրող անմահության պուրակի կառուցապատմանը, հուշասենյակի բացմանը, ինչպես նաև պատերազմական ծանր շրջանում իրենց աջակցությամբ եղել են Գանձակ համայնքի, Արցախի, հայոց բանակի և հայրենիքի սահմանները անարին պահող հայ զինվորի կողքին։ Գործարար մարդկանց ճանապարհը նման է ծակող արշալույսի, որքան շատ նվիրական գործեր են կատարում, այնքան ավելի դուսեղեն և կանաչ ճանապարհ է բացում նրանց առջև։ Համոզված եղեք, որ ձեր կատարած գործերը ամուր հիմքն է մեր ապագայի։ Եվ ինչպես կասեր ամենայն հայոց մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանը, գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար։ Երնեք նրան, որ իր գործով կապրի անվերջ, անդադար։ Հպարտությամբ պետք է նշենք, որ հայ մշակույթը նույնպես մեր հզոր զենքն է, ազգի պահպանման հիմքը։ Մեր նախնիներից թողած հարուստ ժառանգությունների կողքին այսօր կավելանա ևս մեկը։ Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանի նախաձեռնությամբ համայնքն ունի իր անունը կրող երգ, որը այսուհետ կհնչի ուրախ առիթների, միջոցառումների և հանդիսությունների ժամանակ։ Երաժշտության հեղինակ Արտուր Ելիցյան, գործիքավորումը Ռոլանդ Ուսոյանի։
Իսկ այժմ Արաս Սարգսյանի կատարմամբ կհնչի երգի պրեմիերը։ Ես ուզում եմ իմ խոնարհումը մեկ անգամ ևս բերել մեր հերոս ծնողներին, հերոս ծնած արյուծածին մայրերին, խոնարհումս ձեզ, սիրելի մայրեր, մենք ձեզ ենք պարտական, մենք կյանքով ենք ձեզ պարտական, մենք մեր յուրաքանչյուր առավոտը, ոչ միայն այսօրը, այլ յուրաքանչյուր առավոտը, մենք պարտական ենք մեր հերոս տղերքին, քանի որ իրենք իրենց կյանքը տվել են, անուն մեր յուրաքանչյուրիս կյանքին, անուն մեր գալիք սերնդի և վաղվա օրվան ու ապագայի։ Շնորհակալ ենք ձեր դաստիարակության, այն դաստիարակության նվիրումի համար, որը որ դուք տվել եք ձեր հերոս տղեկին, ովքեր որ պատրաստակամ են եղել իրենց կյանքը տալ հանուն հայրենիքի, իրենք չեն մահացել, իրենք անմահացել են, իսկ այն ինչը որ գիտակցաբար մահը, դա անմահություն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, շնորհավորում եմ գանձակցիներին տոնի կապակցությամբ, շնորհավորում եմ մեր երկրում գտնվող մեր համագյուղացիներին, այսուհետ գանձակում յուրաքանչյուր տարի օգոստոսի 25-ին համայնքով հավաքվելու ենք և նշելու ենք այս գեղեցիկ տոնը, որը որ մեր ծննդավայրի ծննդյան օրն է, վերածննդյան օրն է։ Մեր համայնքը այսօր դարձավ 193 տարեկան, մեր պապերի գյուղն է, մեր պապերի օրանն է, մեր սրբության սրբոցն է, մեր փոքր հայրենիքն է, մեր գանձակը, մենք յուրաքանչյուրս պետք է սիրենք գանձակը, ոնց որ կսիրենք մեր ծնողին, մեր երեխային։ Ովքեր որ գանձակի համար սրտացավ են եղել, ովքեր որ գանձակի զարգացման համար իրենց ավանդը ունեն, ես շնորհակալ եմ, ես խոնարհվում եմ յուրաքանչյուրի բոլորի տարբեր։ Իսկ այժմ Սավանի բացման արարողության պատիվը տրվում ենք Քարոյա պատերազմում զոհված Արմեն Հրալի Մարտիրոսյանի և Գուրգեն Ավետիքի Այարատյանի ծնողներին։ Աստվածաշունչ Մատյանն ասում է մեզ, չկա ավելի մեծ սեր, քան այն, երբ որ մարդը իր կյանքը կտա ուրիշի կյանքի փրկության համար։ Եվ մեր սուրբ նահատակները մեծագույն սեր դրսևորեցին բոլորիս նկատմամբ։ Մենք էլ փոխարենը պիտի այդ սերը հատուցենք սիրով։ Այսօր Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանի գլխավորությամբ իր երախտիկը, հարգանքը և սիրո դրսևորումն է ցուցաբերում իր նահատակ հայորդիների նկատմամբ։ Աստծո օրհնությունը բոլոր կազմակերպիչներին և մեր խոնարհումը մեր նահատակների, շիրիմների առջև։
Հավերժ փառված հայրենիաս նահատակներին, մենք այսօր վշտով, ցավով ու կսկիծով, հավատ խոնարհումով ու խնկարկումով անվանակոչում ենք մեր հերոս նահատակներին։ Վիշտը մեծա, կորուսնան դառնալի, բայց ի վերուստ մի հայտնի խոսք կա, նրանք ովքեր նահատակվել են հանուն հայրենիաց, նրանք անմահ են, նրանք հավերժացան, որպեսզի մենք կարատևենք։ Պատերազմը շատ խիզախ հայրենասեր զինվորներ տարավ, իրանք անմահ են, իրենք իրանց խիզախությունը ցույց են տվել մարտի դաշտում հայրենասիրությամբ իրենց ու այսօր ֆիզիկապես մենակ մեր հետ չեն։ Ես բոլոր ծնողների առջև խոնարհվում եմ ու համբերություն եմ ցանկանում մեր ազգին։ Շնորհավորում եմ Գանձակի տոնի կապակցությամբ եւ բոլորի ցանկանում եմ ամեն տարի այսօրը կարողանանք նշել մեր գյուղի օրը։ Միջոցառման հյուրերի եւ մասնակիցների համար կազմակերպվել էր նաեւ հյուրասիրություն, որի ընթացքում հնչեցին շնորհավորանքներ եւ բարեմաղթանքներ նվիրված Գանձակի օրվան։ Մրցաշարի կարևորությունը ես այնքանով եմ տալիս առողջ ապրելակերպ առաջինը, երկրորդը որ առողջ մարմնում առողջ հոգի, երրորդը մենք պատերազմող երկիր ենք, ինչքան էլ ուզենք պատերազմել, թե չուզենք, դա մեր ձեռքը չի, դա շուն թուրքերի ձեռքն է, մենք պետք է պատրաստ լինենք եւ ֆիզիկապես եւ հոգեպես։ Շնորհավորում եմ մեր բալիկներին, մեր մարզիկներին, շնորհակալություն եմ հայտնում Դավիթ Աթանեսյանին, ֆեդերացիայի նախագահ, ցանկանում եմ բարի մրցաշար։ Իսկ այժմ խոսքը տրվում է ՀՀ Այկիկենդո կարատեի ֆեդերացիայի նախագահ, Mixed Fight վարկածով աշխարհի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, կատա ձևում աշխարհի չեմպիոն, սև գոտի 6-րդ դան Դավիթ Աթանեսյանին։ Ամեն համայնքում չէ, որ նման ուշադրություն եւ հետևականություն կտեսնեք, եւ դրա համար իմ նոր շնորհակալություն եմ հայտնում նաեւ համայնքապետին, որ մեծ ուշադրություն է դարձնում եւ համայնքին եւ համայնքում մարզվող մեր սաներին, ակումբին եւ ոչ մի ջանք ու եռան չի խնայում մատաղ սերնդում ռազմահայրենասիրական, մարտական ոգի եւ սպորտային ոգի ձևավորելու համար։ Ցանկանում եմ, որ
բոլորդ այսօրվա մրցաշարին անվնաս մենամարտեր ունենաք։ Այնուհետև կայացավ այգի կենդո կարատեի ֆեդերացիայի կողմից կազմակերպված Գեղարքունիքի մարզի թվով 3-րդ բաց առաջնությունը, որին մասնակցում էին Հայաստանի այգի կենդո կարատեի տարբեր մասնաճյուղերի սաներ։ Առաջնությունը ևս նվիրված էր 44-օրյա պատերազմում նահատակված զինվորների հիշատակին։ Ցուցադրական ելույթներով հանդես եկան մարզիկները։ Տարբեր քաշային կարգերում եւ տարիքային խմբերում պատվավոր տեղեր զբաղեցրեցին Սարուխանի եւ Գանձակի կարատեիստները։ Հաղթողները պարգևատրվեցին մեդալներով եւ պատվոգրերով, որոնք մարզիկներին հանձնեց համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանը։
Հայաստանի այկի կենդո կարատեի ազգային ֆեդերացիայի զարգացման եւ մասսայականացման գործում մեծ ավանդ ունենալու համար պարգևատրվեցին Տիգրան Արզականցյանը, Գանձակ համայնքի ղեկավար Արմեն Պողոսյանը, Գանձակի երաժշտական դպրոցի տնօրեն Մարի Սիրականյանը եւ Հայաստանի Հանրապետության այկի կենդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Դավիթ Աթանեսյանը։ Պատվոգրերը հանձնեց Հայաստանի Հանրապետության այկի կենդո կարատեի Գեղարքունիքի մարզի ֆեդերացիայի նախագահ Արաքս Մարգարյանը։